Այ մանիպուլյատոր խաբեբա, այդ մինչև վարչապետ դառնալը էս ինչեր էիր խոսում, էս ինչ հայրենասեր տղա էիր։ Երբ որ Ադրբեջանը ասում է, որ իրենք Ստեփանակերտում են թեյ խմելու, Երևանում են թեյ խմելու, Սևանա լճի ափին չգիտեմ ինչ են անելու, այս պայմաններում տարածքների վերադարձի մասին խոսելը նշանակում է ադրբեջանցիներին առանց որևէ խնդրի մոտեցնել Ստեփանակերտին, Սևանին, Երևանին։ Բա հետո ինչ եղավ։ Հիմա ես ադրբեջանցիքին բերե մտցրե Հայաստանի Հանրապետության մեջ, մի հատ է ասում ես Տիգրանաշեն էդի քյարքի է, որ բերես вообще նստացնես Հայաստանի սրտում ադրբեջանցիներին, որ մոտենան Երևանին, հա, քո ասածի պես։ Դու զիջումների ես հիմա գնում, որ իրանց մոտիկացնես Երևանին, այտենց է, չէ՞, դուրս գալիս։ Բա քո աջակիցները բան չունեն քեզ ասելու դրա հետ կապված։ Խոսքը ես քո խոսքերի ու հիմիկվա քո արած քայլերի հետ դուք աջակիցներդ ոչ մի բան չունեք ձեր Փաշինյանից ասելու, դա այ ախպեր, ես ինչ ես ասում, բա այն վախի էր ուրիշ բան ասում։ Բա ինչ եղավ, որ հիմա տենց ես ասում։ Արա մի հատ աջակից չկա ձեր մեջ, չգիտեմ, որ մի քիչ սիրում է Հայաստանը ու կարա, ասենք, հելնի, այսպես մի հատ վիդեո անի, ասի՝ պարոն Փաշինյան, բախի եք այն վաղ էս ձև ասում, հիմա էս ձև ասում, ինչ որ բան ա փոխվել, մենք խաբար չենք։ Կարող է ձեզ Ալիևը կզացրել ա, դրա համար եք հիմա էս ձև խոսում։ Ու դուք այն վաղ ասածին էլ էիք աջակցում հիմիկվա, բա ձեզ ոնց չասենք զոմբիներ։